Հապալասենին կարող է ապրել և բերք տալ 40 և ավելի տարի։ Սա նշանակում է, որ մեկ անգամ ճիշտ տնկելով՝ դուք տարիներով ստանում եք կայուն արդյունք։ Բայց դրա համար կարևոր է ապահովել ճիշտ պայմաններ։ Հապալասը աճում է միայն թեթվային տորֆի մեջ, որտեղ արմատային համակարգը կարողանում է լիարժեք զարգանալ։ Եթե հիմքը ճիշտ է, բույսը արագ հարմարվում է և սկսում ակտիվ աճել։ Մեր առաջարկվող տնկիները արդեն բերքատու են, բերք կստանաք հենց այս ամռանը։ Տնկումը պարզ է՝ փոս, տորֆ և տնկի, սակայն կարող եք իրենց պահել նաև մեծ ծաղկամաններում։ Խնամքը նույնպես բարդ չէ՝ պահել խոնավ, բայց ոչ թաց միջավայր և ապահովել բավարար արևի լույս։ Հապալասենին դիմանում է մինչև -30 աստիճան ցրտին և հարմար է մեր կլիմային։ Կարևոր է նաև ունենալ առնվազն երկու բույս, որպեսզի ապահովվի ճիշտ փոշոտում և լիարժեք բերքատվություն։ Սա բույս է, որը երկար տարիներ աշխատում է ձեր համար։ Ցանկանում եք սկսել։ Մեկնաբանությունում գրեք «Հապալաս» և մենք ձեզ կուղարկենք բոլոր մանրամասները։